Այս գամար ես գտնում եմ երեք հիմնական նպատակ։ Մեր ինքնատիպության պահպանումը։ Հայ ազգի ինքնատիպություն, ռուսերեն խոսքային իդենտիկություն, որ հայը հային նման լինի, զարգացնի իր կուլտուրան, եւ այլն, իր հոգեւոր, եւ այլն, եւ այլն, ոբշեմ հայեր։ Այսինքն մենք մեր մեջ ինքնափոխվում ենք։ Չէ, դա չի նշանակում այն պահ, որ այն ազգը, որ իր մեջ ինքնափոխվում է, դա թույլ ազգ է։ Հակառակը պետք է մեր ազգը զարգանա, հարստացնելով իրեն, ինչպես իր հոգևոր արժեքներով, այլն այնպես էլ համամարտկային արժեքներով։ Եթե մենք համամարտկային արժեքներից անմասն մնանք, կդառնանք մի փոքր ինչ-որ քո համար գոյություն ունեցող խումբ մարդկանց։ Երկրորդը դա ժողովրդի և հայրենիքի բարգավաճման, բարեկեցության, ապահովման հարցն է։ Երրորդը ժողովրդի անվտանգության, սահմանների պաշտպանության հարցը։ Այս 3-5 հենքերի վրա պետք է կազմի գաղափարախոսություն ազգային։